ինչպես բնական բաղադրատոմսերի շնորհիվ ազատվել լեղապարկի և միզապարկի քարերից։ Լեղապարկի աշխատանքի խանգարումները կարող են պայմանավորված լինել տարբեր գործոններով։ Մարդուն անհանգստացնում են որոշակի խնդիրներ, որոնց առկայության դեպքում հարկավոր է դիմել մասնագիտական օգնության։ Լեղապարկը մասնակցում է նյութափոխանակությանը արտադրելով նյութ, որը կարևոր նշանակություն ունի ճարպերի մասնատման համար։ Երբ այս օրգանի աշխատանքում խնդիրներ են առաջանում, նյութափոխանակությունը դանդաղում է, նկատվում են բորբոքում, մեծ քանակով գազերի առաջացում։ Լեղապարկի հետ կապված խնդիրները հանգեցնում են որովայնի հատվածում ծանրության և ցավի զգացման։ Ցավը երբեմն տարածվում է դեպի մեջքի աջ հատված, ինչը կապված է բորբոքային պրոցեսների հետ։ Հնարավոր է նաև, որ այս խնդիրները պայմանավորված են նյութափոխանակության խանգարմամբ։ Որպես կանոն, ցավ անսպասելի է, առաջանում է 15 րոպեից երկար չի տևում, որոշ ժամանակ անց այն անհայտանում է, սակայն կարող է նորից սկսվել և լինել ավելի ինտենսիվ։ Պարբերական սրտխառնոցն ու գլխացավը չի կարելի անուշադրության մատնել։ Դրանք կարող են կապված լինել մի շարք այլ հիվանդությունների հետ, բայց հարկավոր է բացառել լեղապարկի աշխատանքի խանգարումների առկայությունը։ Այս խնդիրները պայմանավորված են այն հանգամանքով, որը օրգանիզմը չի կարողանում օգտագործել լեղին ճարպերի վերամշակման համար, ինչը մեծացնում է արգասիկների քանակը աղիներում և արյան մեջ։ Բացի այդ, երբ լեղապարկում քարեր են ձևավորվում, որովայնի վրա ճնշում է առաջանում, ինչը կարող է սրտխառնոց և փսխում առաջացնել։ Որպես կանոն, այս խնդիրը բակտերիալ վարակների կամ սխալ հիգենայի հետևանք է, սակայն եթե խնդիրը քրոնիկական է և ոչ մի կերպ չի ստացվում ազատվել դրանից, հարկավոր է ստուգել, արդյոք այն պայմանավորված չէ լիարդի կամ լեղապարկի խնդիրներով։ Այս դեպքում բերանում մետաղական համ է զգացվում։ Ախորժակյան սպասելի անկումը վկայում է այն մասին, որ օրգանիզմում ինչ-որ բան այն չէ։ Դա կարող է պայմանավորված լինել քրոնիկ բորբոքային հիվանդություններով, նյութափոխանակության խնդիրներով, որոնք պայմանավորված են լեղապարկի աշխատանքի խանգարումներով։ Եթե մաշկը կամ աչքերը դեղնավուն երանգ են ստացել, հարկավոր է դիմել մասնագետի և վերհանել պատճառները։ Լիարդի արտադրած լեղին շատ կարևոր դեր է կատարում մարսողական համակարգի աշխատանքում, քանի որ օգնում է մարսել ու ուրացնել ճարպերը, սակայն որոշակի պայմաններում այս միացությունները կարող են ձևավորվել քարեր, որոնք առողջական լուրջ խնդիրներ են առաջացնում։ Բժշկական տվյալներով լեղապարկում քարեր ունեցող հիվանդների շուրջ 75%-ը գաղափար անգամ չունի դրանց առկայության մասին, քանի որ հիվանդությունը որևէ կերպ չի դրսևորվում։ Այս խանգարման դեպքում քարերը սկսում են ցավոց զգացողություն առաջացնել միայն այն ժամանակ, երբ շարժվում են ու խցանում լեղածորանները։ Նման դեպքերում կարող են զարգանալ առողջական լուրջ խնդիրներ, որոնք կարող են հանգեցնել անգամ վիրահատության։ Լեղապարկում քարերի առկայության դեպքում բուժումը որպես կանոն անցկացվում է բժշկի հսկողության տակ, իսկ առավել լուրջ դեպքերում նշանակվում է վիրահատություն։ Սակայն հիվանդության զարգացման վաղ փուլերում քարերից կարելի ազատվել անգամ բնական միջոցներով, որոնք շատ արդյունավետ են ու հասանելի։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն եմ ներկայացնում բնական դեղամիջոցներ, որոնք կօգնեն ազատվել լեղապարկում առաջացած քարերից։ Լեղաքարային հիվանդության դեպքում շատ արդյունավետ կարող է լինել հալվեի, եղերդակի արմատի, սրոհունդի և դառը օշինդրի խառնուրդից պատրաստված թուրմը։ Հարկավոր է մանրացրած դեղաբույսերը խառնել 1:2 հարաբերակցությամբ, այնուհետև խառնուրդի 1 ճաշի կթալին ավելացնել 1 բաժակ եռմանջուր ու թրմել կես ժամ։ Պատրաստ լինելուն պես թուրմը քամել և ցանկության դեպքում քաղցրացնել մեղրով կամ շաքարավազով։ Այս ըմպելիքը հարկավոր է խմել օրեկան 3 անգամ ուտելուց առաջ կես բաժակ։ Ամռանը երիկամներում առաջացած քարերի դեմ պայքարը կարող է լինել ոչ միայն արդյունավետ, այլև շատ հաճելի, քանի որ այս խնդրից ազատվելու հիանալի միջոց կարող է դառնալ ձմերուկը։ Պարզապես հարկավոր է օրեկան 2-ից 2.5 կիլոգրամ թարմ ձմերուկ ուտել։ Լեղաքարային հիվանդությամբ կամ խոլեցեստիտի դեպքում շատ արդյունավետ կարող է լինել ծորենու կեղևի ծաղիկների կամ տերևների թուրմը։ Պարզապես հարկավոր է 1 թեյ գդալ մանրացրած հումքին ավելացնել մի բաժակ եռմանջուր, թրմել 10 րոպե և խմել որպես թեյ։ Այս ըմպելիքը նվազեցնում է լեղապարկի տոնուսն ու ազատում է սպազմներից։ Հիանալի լեղամուղ միջոց է ելունդավոր կեչու բողբոժների թուրմը։ Այն պատրաստելու համար հարկավոր է 10 գրամ կամ 1-ից 2 ճաշի գդալ բողբոժներին ավելացնել 200
միլի եռմանջյուր թրմել և խմել գոլ վիճակում։ Այս թուրմը անդրաժեշտ է ընդունել օրեկան 2-3 անգամ ուտելուց 15 րոպե առաջ։ Տեղաքարային հիվանդության դեպքում շատ օգտակար կարող է լինել նաև այս բույսի եփուկը։ Այն պատրաստելու համար հարկավոր է 4 թեյի գդալ լերդախոտին, ավելացնել 200 մլ եռմանջյուր և եռացնել 5 րոպե։ Եփուկը անհրաժեշտ է խմել օրեկան 4 անգամ ուտելուց առաջ 1/4 բաժակ։ Այս բնական միջոցները պարզ են ու արդյունավետ, սակայն հարկ է հիշել, որ դրանք կարելի է կիրառել միայն հիվանդության զարգացման վաղ փուլերում, իսկ առողջական լուրջ խնդիրների և ուժեղ ցավերի դեպքում հարկավոր է անպայման դիմել մասնագետին, քանի որ ինքնաբուժությունը կարող է շատ վտանգավոր լինել ու լուրջ բարդություններ առաջացնել։ Բացի այդ, միայն փորձառու մասնագետը կկարողանա պարզել խնդրի պատճառն ու նշանակել անհրաժեշտ բուժումը, որը կլինի արդյունավետ ու չի առաջացնի կողմնակի բարդություններ։ Լեղաքարային բուժման համար բժշկությունը առաջարկում է վիրահատական միջամտություն, որոշ դեպքերում հաջողվում է տրոհել քարերը ժողովրդական բժշկության փորձված միջոցների օգնությամբ։ Ակնհայտ է, որ բուժումը պետք է համաձայնեցվի ու վերահսկվի բժշկի կողմից։ Փոքր քարերի ավազի դեպքում բազուկի թարմիուտը 1 ժամ պահեք սառնարանում, խառնեք ամսաբողկի հյութի հետ 2:1 հարաբերակցությամբ, խմեք 50-ական միլի օրը 3 անգամ։ Սև բողկը ունի լեղամուղ ազդեցություն։ Խմեք թարմյութը 1-ական թեյի գդալ օրը 3 անգամ ուտելուց կես ժամ առաջ։ Շարունակեք 21 օր, կրկնեք 7 օրից։ Հեռացրեք խոշոր բողկի միջուկի մի մասը, առաջացած փոսիկի մեջ լցրեք մեղր։ 2 ժամ պահեք տաք տեղում, մինչև բողկից արտազատվի հյութը։ Խմեք 100-ից 200 մլ 1 օրվա ընթացքում։ Բուժման տևողությունը կախված է հիվանդի վիճակից։ Իմ սիրելի հետևորդեր, սա ևս վերաբերվում է միզապարկի քարերի դեպքում, այն շատ օգտակար է և արդյունավետ։ Անհրաժեշտ է հիշել, որ այս հիվանդության լավագույն կանխարգելումը օրվա ընթացքում բավարար քանակով հեղուկ օգտագործելն է։ Քարերի դեմ պայքարելու գործընթացում արդյունավետ են կիտրոնն ու մաղադանոսը։ Դրանք բազմաթիվ սննդարար նյութեր են պարունակում և կարող են արդյունավետ լինել միզապարկի ֆունկցիաների խանգարումների դեպքում։ Կիտրոնը թթուներ է պարունակում, որոնք զգալիորեն նվազեցնում են միզապարկում քարերի առաջացման հավանականությունը։ Այն նպաստում է օրգանիզմից քարերի և տոքսիների դուրսբերմանը։ Այն նաև հակաբակտերիալ է և հակասնկային հատկություններ ունի, որոնք կարող են կանխարգելել երիկամների և միզապարկի վարակները։ Մաղադանոսը երիկամների առողջությունը պահպանելու համար լավագույն միջոցներից է։ Այն բազմաթիվ օգտակար նյութեր է պարունակում, որոնք նպաստում են տոքսիների և խոլեստերինի դուրս բերումը օրգանիզմից։ Վիտամին C-ի պարունակության շնորհիվ այն ամրաստում է իմուն համակարգը։ 1 կիտրոնի հյութ, 1 կապ թար մաղադանոս, 1 բաժակ ձիթապտղի յուղ, 1 բաժակ թխկոշարակ, 1 բաժակ մեղր։ Մաղադանոսը կտրատեք, կիտրոնի հետ լցրեք բլենդերի մեջ, հարեք մինչև համասեր զանգված ստանալը, լցրեք ապակե տարայի մեջ և պինդ պակեք և պահեք մութ տեղում, ընդունեք ամեն օր քաղցած վիճակում 1 ճաշի գդալ։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։